Հայաստանի միջազգային իմիջն ու բրենդը ժողովրդավարությունն է, ամեն հարմարառիթով հայտարարում է Նիկոլ Փաշինյանը։ Ժողովրդավարություն կոչվածը երբևէ այսքան չի կրկնվել ու չի արժեզրկվել որևէ մեկի կողմից։ Այո, այսօր Հայաստանի Հանրապետության միջազգային իմիջը, բրենդը ժողովրդավարությունն է։ Իմ ընկալմամբ ամենամեծ ձեռքբերումը ժողովրդավարությունն է եւ Հայաստանի ժողովրդավարական իմիջը։ Եվ այն, որ ժամանակակից աշխարհում Հայաստանը անառարկելիորեն համարվում է ժողովրդավարական երկիր։ Ամենամեծը եւ ամենակարևորը ֆունդամենտալը ես համարում եմ ժողովրդավարությունը այստեղից բխող ճյուղերով՝ հակակոռուպցիոն պայքար, օրենքի առաջ մարդկանց հավասարություն, մենաշնորհների վերացում եւ վերջո քաղաքացու ինքնազգացողությունը, որ ինքն է ձևավորում Հայաստանում իշխանություն։ Ես կարող եմ խոսել նաև որպես նախկին լրագրող, ով իհարկե բազմաթիվ անգամներ արձանագրել են հենց նախորդ իշխանությունների ժամանակ ժողովրդավարության, խոսքի ազատության հետ կապված լրջագույն խնդիրները, բայց եթե ես հիմա փորձեմ դնել, հա, այսպես նույն հարթակի վրա եւ փորձենք հասկանալ այդ ժողովրդավարության աճը եւ անկումը, ապա այնինչ կատարվում է այսօր, ես չեմ հիշում որևէ ժամանակ, երբ մարդու ազատ խոսքը այսքան պրեսինգի տակ լիներ, երբ որ մարդուն իր կարծիքը, իր տեսակետը հայտնելու համար, դա վերաձևակերպեն որպես վիրավորանք, ծանր վիրավորանք եւ նման տուժերի եւ տուգանքների ենթարկեն։ Փաշինյանի պատկերացրած ժողովրդավարության համատեքստում լիովին տեղավորվում է զրպարտանքն ու վիրավորանքը քրեականացնելու մասին օրենքը, որով իբր փորձ է արվում նվազեցնել ատելության խոսքի ծավալը, այն խոսքի, որը մեր հասարակության մեջ սկսեց սերմանել հենց Նիկոլ Փաշինյանը իր իբր ոչ բռնի ու թավշյա հեղափոխության օրերին։ 2001 թվականին, երբ որ մենք անդամակցում էինք Եվրոպայի խորհրդին, մենք ստանձնել ենք հանձնառություն վիրավորանքը եւ զրպարտանքը ապաքրեականացնելու։ Եվ ինձ շշմեցնում է Եվրոպայի խորհրդի այս համր լռությունը, երբ որ կառավարությունը բերում է նախագիծ վիրավորանքը, զրպարտանքը քրեականացնելու եւ անտրամաբանական տուգանքներ են դնում նաեւ լրատվամիջոցների, նաեւ քաղաքացիների վրա, եւ դրանից հետո Եվրոպայի խորհուրդը ընդունում բանաձև, որտեղ բարձր է գնահատում Հայաստանի ժողովրդավարությունը։ Ես հասկանում եմ, որ աշխարհաքաղաքական սոուսը այսօր, հա, քաղաքական բովանդակությունը վաղուց կերել է մարդու իրավունք, ազատ խոսք, ժողովրդավարություն, բայց ես չէի պատկերացնում, որ Հայաստանում հավատարմագրված օրինակ Եվրոպական միության դեսպան կինը, ով Նիկոլ Փաշինյանին հանդիպելուց 30 տակ ճկվում է, որևէ ձայն չեր հանի, ահա այս նախագծերի եւ այս իրավիճակի վերաբերյալ։ Եթե նախորդ իշխանության ժամանակ, հա, չգիտեմ Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ վիրավորանքը եւ զրպարտանքը քրեականացնեին, ես ձեզ վստահեցնում եմ, Հայաստանին այսենց ականջից կբռնեին եւ Եվրոպայի խորհրդից կշպրտեին դուրս, բայց հիմա ԵԽԽՎ-ն ընդունում է բանաձև եւ ասում է ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ օքեյ է, Հայաստանը, այո, ինչպես ասում է Արարատ Միրզոյանը ժողովրդավարության բաստիոն է, սա է իրական եվրոպական արժեքներ եւ ընդհանրապես մարդու իրավունքի գինը, եթե այն շահկապված է լինում աշխարհաքաղաքական շահերի հետ։ Երբ Հայաստանը հռչակվեց ժողովրդավարության բաստիոն, աշխարհը չէր էլ պատկերացնում, որ իր հաջողությունը Հայաստանի ժողովրդավարության հաջողությունից է կախված, բայց այդպես էր պատկերացնում Արարատ Միրզոյանը։ Հայաստան այսօր ազատության և ժողովրդավարության բաստիոնն է աշխարհում, այո, ոչ թե Ամերիկայի Միացյալ Նահանգները, այո, ոչ թե Եվրոպան։ Հայաստանի Հանրապետությունը այսօր ազատության և ժողովրդավարության բաստիոնն է աշխարհում, և կախված նրանից կհաջողի արդյոք հայկական ժողովրդավարությունը այս հարցի պատասխանը մեծապես կպայմանավորի, կհաջողի արդյոք ժողովրդավարություն աշխարհում։ Հաջողեց ժողովրդավարությունը Հայաստանում, միանշանակ ոչ, հետևաբար աշխարհում նույնպես ժողովրդավարության տապալման պակաս չի զգացվում։ Ժողովրդավարության նկատմամբ երկակի ստանդարտներ է բանեցնում աշխարհը ցանկացած վայրում եւ ցանկացած առիթով։ Հայաստանում խոսքի ազատության սահմանափակումները, մարդու իրավունքների համատարած ոտնահարումները, դատարանների շրջափակումը, սահմանադրական դատարանի շուրջ արհեստականորեն ստեղծված ճգնաժամը, դատավորների նկատմամբ քրեական գործերն ու կալանավորումներն օրինակ հիմք չեն կեղծ ժողովրդավար աշխարհի համար Հայաստանի իշխանություններին մեղադրելու։ Նաիրա Զոհրաբյանը վստահ է, որ այսօր չի գտնվի որևէ ոլորտ, որտեղ չլինեն մարդու իրավունքների հետ կապված խնդիրներ։ Դրանք համատարած են, բայց այս իշխանությունը կարծես թե հարմար է աշխարհին, հետևաբար սպասել գործուն քայլերի պետք չէ։ Քանի դեռ այս իշխանությունը հարմար է, ես հենց օգտագործելու եմ այդ բառը, հարմար է աշխարհակաղակական բոլոր կենտրոններին, որովհետև իրենք դեռ առաքելություն ունեն ավարտելու Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ տարածաշրջանը իրենց ուզած ձևով վերաձևելու համար, ինչ էլ լինի Հայաստանում մարդու իրավունքների հետ կապված, հրապարակում էլ մարդ կախեն, միջազգային հանրությունը լռելու է, որովհետև աշխարհակաղակական կենտրոններին առավել հարմար իշխանություն իրենք այդպես էլ այս անկախությունից առ այսօր չկարողացան պեղել։ Փաշինյանի պատկերացրած ժողովրդավարությունն իհարկե ոչ մի աղերս չունի դասական ժողովրդավարության ու դրա արժեքների հետ։ Փաշինյանի պատկերացրած ժողովրդավարության օրինակները շատ են։ Ոչ միայն ասֆալտին կփռենք, այլ պատերով կտանք։ Բայց հումանիստ ու ժողովրդավար աշխարհը լռում է։ Ժողովրդավար աշխարհը լռում էր նաև Արցախի 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ Արցախը տնքում էր ցավից, բայց այդ նույն աշխարհն այսօր հումանիզմ է բեմադրում ռուս-ուկրաինական պատերազմում, ընտրովի ու քաղաքական նպատակահարմարությունից կախված հումանիզմ։ Իսկ գուցե Հայաստանի իշխանությունը բավարար ջանք չէր թափում աշխարհին ցույց տալու, թե ինչ է կատարվում Արցախում, չէր բարձրաձայնում խաղաղ բնակչության նկատմամբ կիրառվող ահաբեկչական անմարդկային վերաբերմունքի խոշտանգումների մասին, չթույլատրված զինատեսակի կիրառմամբ և Թուրքիայի ու Ադրբեջանի կողմից միջազգային ահաբեկիչների ներգրավմամբ։ Դա չէր արդյոք աշխարհի լռության պատճառը, թե այդ ամենը նախապես պայմանավորված էր հումանիստ աշխարհի հետ։ 14 տարի լինելով Եվրոպայի խորհրդանական վեհաժողովի պատգամավոր, տեսել եմ, թե ժողովրդավարություն ասացի տակ իրականում ինչ քաղաքական գործընթացներ են տեղի ունենում, երբ որ Նավալն ու սանրվածքը, հա, Պրիչոսկան մի հատ թեքվում էր, Մերկելը մի հատ բորտ էր ուղարկում Ռուսաստան, որպիսի Նավալնուն բերեն Գերմանիա, բայց երբ որ Ադրբեջանը եւ Թուրքիան սպիտակ ֆոսֆորային ռումբ էին օգտագործում Արցախում խաղաղ բնակիչների և զինվորների հանդեպ միջազգային հանրությունը լռում էր, երբ որ Ադրբեջանը օգտագործում էր միջազգային բոլոր կոնվենցիաներով արգելված կասետային զենքեր, միջազգային հանրությունը լռում էր։ Ես ընդամենը օրեր առաջ եմ վերադարձել Ֆրանսիայից, ուրեմն Ֆրանսիայի բոլոր հաստատությունների դիմաց մեծ տաբլոներով կպցրած է աջակցել, օգնել Ուկրաինային, Ուկրաինայի ժողովրդին։ Չեմ կարծում, որ այդ հումանիզմը, մարդասիրությունը պիտի լինի ընտրովի և պիտի լինի կախված քաղաքական նպատակահարմարությունից։ Երբ համաշխարհային հանրությունն աչք է փակում Հայաստանում տիրող իրավիճակի վրա և տեղի ունեցողը անվանում է ժողովրդավարություն, դրանից Փաշինյանի պատկերացրած ժողովրդավարությունն ավելի դաժան տեսք է ստանում ու վերածվում բռնապետության, որքան էլ Փաշինյանը հռետորաբանություն բանեցնի ու փորձի հակառակում համոզել հանրությանը։ 2018 թվականին մենք մեզ զրկել ենք բռնապետություն լինելու հնարավորությունից։ Մենք մեզ զրկել ենք բռնապետություն լինելու հնարավորությունից։ Մենք ենք մեզ զրկել։ Մենք եթե ուզենայինք 2018 թվականին հնարավորություն ունենք տեսականորեն այնպիսի մի բռնապետություն ստեղծել, որ այստեղ այդ թվում այստեղ եւ այստեղից դուրս խոսողները շնչելուց արտաշնչելուց առաջ ցույց տվություն խնդրեին եւ խոնարհվեին իրենք անգամ նոր շնչեին եւ արտաշնչեին։ Սա է Նիկոլ Փաշինյանի իրական պատկերացումը իշխանության մասին։ Ամենափոքր հնարավորության դեպքում իսկ իր պատկերացումները Փաշինյանը կդարձնի իրականություն, իսկ դա արդեն տեսանելի է։ Ըստ Նիկոլ Փաշինյանի ժողովրդավարության վառ օրինակ է կոռուպցիայի դեմ պայքարը, մենաշնորհների վերացումը։ Այո, եթե իսկապես այդպես լիներ։ Եթե ես ներգրավեմ կոռուպցիայի մեջ, հանրապետության հրապարակում ինձ կախաղան կհանեք։ Սա իմ պահանջն է ձեզնից։ Որևէ մեկի անմեղության կանխավարկածը չեմ խախտելու, ես վստահ եմ, որ գալու է արդար դատավարությունը, թե 44-օրյա պատերազմի Նյուրնբերգի, թե նաև այս կոռուպցիոն պատմությունների, բայց ամեն օր մենք մամուլում հանդիպում ենք ինչ-որ նորահայտ, այսպես ասած, ճակերտավոր օլիգարխների, որոնք գնում են օրինակ Golden Palace-ը, որոնք գնում են ինչ-որ մեկի սեփականություն տունը, եւ մենք ամեն օր մամուլում հանդիպում ենք հրապարակումների, որ ասենք 2-3 տարի առաջ իշխանական այս պատգամավորը կներեք մի հավաբուն էլ չունի, այսօր նա հայտարարում է բնակարաններ, թանկարժեք մեքենաներ, ես կուզենամ այդ ֆոկուսը իրենք մեզ էլ հուշեն, մենք էլ հասկանանք, թե ինչպես է հնարավոր 1-2.5 տարում դառնալ, ասենք, դրամային միլիոնատերեր, իսկ նրանցից շատերը անգամ դոլարային միլիոնատերեր։ Օրեր առաջ կառավարությունը հավանություն տվեց ոստիկանության ներկայացրած ծրագրին եւ 2 միլիարդից ավելի գումար հատկացրեց Շիրակի եւ Լոռու մարզերում բարեկային ոստիկանության ծառայությունը գործարկելու համար։ Թե ինչ նշանակություն ունի ոստիկանությունը Նիկոլ Փաշինյանի իշխանության համար գաղտնիք չէ եւ հասկանալի է հատկապես թե ինչու բարեկներից Նիկոլ Փաշինյանը բարձրագույն կրթություն չի պահանջում, բայց վճարում է մինչեւ 350.000 դրամ աշխատավարձ։ Պարտադիր չէ նաեւ բարձրագույն կրթություն ունենալը, աշխատանքի անցնելու պարագայում արդեն բավականին ծանրակշիռ աշխատավարձ են ստանում 350.000-ից սկսած։ Հայաստանի արտաքին դիմագծի ամենակարևոր բրենդը, եթե կարելի է այսպես ասել, ժողովրդավարությունն է, եւ մենք ըստ էության ձևավորում ենք ժողովրդավարական չափանիշներին համապատասխանող ոստիկանություն։ Նաիրա Զոհրաբյանն այստեղ քաղաքական կոռուպցիայի երանգներ է տեսնում եւ համոզված է, որ ոստիկանությանն այդքան արտոնություններ տալու դրդապատճառը բոլորովին էլ ժողովրդավարությունը չէ։ Ես կարծում եմ, այստեղ նաև քաղաքական ենթատեքստ կա, որովհետև իշխանությունը երևի թե կանխատեսում է, որ եղանակները տաքանալուն պես լինելու են քաղաքական պրոցեսներ եւ իրենց պետք են կներեք մլիցաներ, կներեք այդ կոպիտ բառի համար, ովքեր բռնի ուժ կգործադրեն խաղաղ ցուցարարների հանդեպ եւ ցավոք սրտի նույնիսկ այդ դեպքում միջազգային հանրությունը կլրի, որովհետև այս իշխանությունը դեռևս իր առաքելությունը մինչեւ վերջ չի ավարտել։ Այս ամենը չի խանգարում Փաշինյանին զբաղվել մանիպուլյացիայով եւ միջազգային կառույցի զեկույցը մեջ բերել ըստ հարմարության, իբր Հայաստանը մուտք է գործել ժողովրդավարական երկրների բարձրագույն լիգա։ Իրականում Հայաստանը դասակարգվել է էլեկտորալ ժողովրդավարությունների շարքին, այսինքն ոչ թե բարձրագույն, այլ առաջին լիգայի։ Հայաստանի Հանրապետությունը մուտք է գործել ժողովրդավարական երկրների պայմանական ասած բարձրագույն լիգա։ Եթե հասարակությունը ցավոք սրտի թույլ է տալիս, եթե հասարակությունը իրազեկ չէ, եթե մենք այսօր մեդիա գրագիտության խնդիր ունենք, ամեն ինչ էլ կարող են անել, կարող են ասել, որ չգիտեմ, ասենք Հայաստանը այսօր աշխարհի ամենաժողովրդավարական երկիրն է եւ ինչ որ մի հատ fake հարցում բերեն, որը փոխեն տրանսֆորմացնեն եւ ներկայացնեն։ Եվ դրա համար մեր եւ ձեր խնդիրը պիտի լինի, հա, հասարակությանը բացահայտել, որ այդ հարցումները, հա, իրականում, հա, կամ այդ շկալաները, այդ լիգաները իրականում նշանակում են սա, սա եւ սա։ Միջին վիճակագրական քաղաքացին պարտավոր չի այդ ամեն ինչը կարդալ եւ իմանալ, եւ երբ որ չգիտի, եւ այստեղ նաեւ մենք լրջագույն մեդիա գրագիտության խնդիր ունենք, մեր մեդիա դաշտի մի ինչ որ զգալի հատվածն էլ, հա, ըստ էության պրոֆեսիոնալ չէ, չի կարողանում հասարակությանը գրագետ տեղ հասցնել, թե այդ ժողովրդավարության լիգա ասելով, իրականում որտեղ է գտնվում Հայաստանը։ Սա է իրականությունը, ցավոք։ Ժողովրդավարությունը Հայաստանում մեռավ 2018 թվականին, երբ հրապարակում հավաքված հասարակությունը ոգևորված ծափ տվեց Նիկոլ Փաշինյանի իշխանատենչ հայտարարությանը։ Եվ ես կամ վարչապետ կընտրվեմ ժողովրդի միջոցով, ժողովրդի պահանջով, ժողովրդի աջակցությամբ Kamel, Hayastan hara pe duțunub, anthara pe zvarcha pe chintarvi. Ազգի փրկիչ ներկայացողը հետագայում քայլ առ քայլ կործանեց ոչ միայն ժողովրդավարությունը, այլև երկիրն ու պետականությունը, բայց սա բոլորովին էլ չի խանգարել, որ ՄԱԿ-ի պատվերով իրականացվող 2022 թվականի երջանկության համաշխարհային զեկույցում Հայաստանը տարածաշրջանի մյուս երկրների համեմատությամբ երջանկության ցուցիչով զբաղեցնի առաջին տեղը։